Հարի օր, ես Աղավնի Եղիազարյանն եմ, ողջունում եմ ձեզ մեդիա կենտրոնում։ Այսօր քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 18-րդ գլխի սեռական անձեռնմխելիության և սեռական ազատության դեմ ուղղված հանցագործությունները հոդվածներում փոփոխությունների և լրացումների նախագիծը։ Մեր քննարկումն ուղիղ հեռարձակվում է Ամեկտուս ինտերնետային եթերում։ Իմ հյուրերն են Տաթևիկ Աղաբեկյանը, կանանց ռեսուրսային կենտրոնի սեռական բռնության ճգնաժամային ծառայությունների ղեկավար, Դավիթ Թումասյանը, ԵԱՀԿ փորձագետ, փաստաբան, իրավաբանական գիտությունների թեկնածու և օրինագծի փոփոխությունների նախագծի համահեղինակ, և Դավիթ Հարությունյանը, ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ։ Տաթևիկ, կխնդրեի հակիրճ ներկայացնեիք գործող օրենքի բացերը և նախագծի ստեղծման հիմքը, առիթը։ Ուրեմն 2010 թվականին կանանց ռեսուրսային կենտրոն հասարակական կազմակերպությունը նախաձեռնեց ստեղծել օրենքի նախագիծ 18-րդ հոդվածի քրեական օրենսգրքի հոդվածների փոփոխությունների լրացումների նախագիծը։ Մենք 2008 թվականից ունենք սեռական բռնության ճգնաժամային կենտրոն ծառայությունը և աշխատում ենք սեռական բռնության զոհերի, սեռական բռնությունից տուժած անձանց հետ։ Նաև 2010 թվականին սկսեցինք հատկապես հետևել անչափահասների նկատմամբ բռնության դեպքերին։ Կարծում եմ բոլորս հիշում ենք այդ թվականին Նուբարաշենի թիվ 11 հատուկ դպրոցում եղած դեպքերը, որի հենց դատական գործընթացին հետևելով հասկացանք, որ օրենսդրության մեջ կան որոշակի բացեր։ Ուրեմն մի փոքր հիշեցնելու համար, այդտեղ հայոց լեզվի և գրականության ուսուցչի կողմից սեռական բռնությունը իրականացվել անչափահասների նկատմամբ, հենց այդ դպրոցում սովորող մի շարք անչափահասների նկատմամբ, և ավելի մանրամասն ինձ կլրացնեն մյուս բանախոսները կոնկրետ բացերի հետ կապված, բայց կուզեի նշել, որ այդ ժամանակ ուղղակի մեր համար շատ կարևոր էր այն, որ պատիժների խնդիր կար հստակ, մեղմ պատիժների, քանի որ այսօրվա դրությամբ գործող օրենսդրության մեջ կան անգամ սեռական բռնության ոնց որ դիմաց դրամական տուգանքի պատժի փաստը, որ այսինքն կարող է մարդը սեռական բռնություն իրականացնել դրամական տուգանքով ուղղակի ազատվել որևէ պատիժ կրելուց, կամ բավականին քիչ տարիներ, օրինակ նույն դեպքի համար Նուբարաշենի դպրոցում կատարված դեպքերի համար մանկապիղծը ստացավ 2 տարի ընդհանրապես ազատազրկում, որը բարեբախտաբար գոնե 1 տարով հաջորդ արձան դիմելուց հետո լրացավ, դարձավ գոնե 3 տարի, և նա ճիշտ ասած այժմ ազատության մեջ է, և մի փոքր այդ հարցն էլ կա, որ իրականում նա արդեն իր պատիժը կրել է և դուրս է եկել, բայց նախագծում դեռ ինչ-որ փոփոխություններ, այսինքն նախագծ ուղղակի նախագծային տարբերակով է, չնայած որոշակի առաջընթաց կա, որը կներկայացվի նույնպես։ Ուզում էի նաև ասել, որ նախագծի մշակման համար աշխատել են 3 փաստաբաններ՝ Դավիթ Թումասյանը, Նոնա Գալստյանը և Տիգրան Հայրապետյանը։ Տիգրան Հայրապետյանը ինքը հենց վերնշված դեպքի դուժողների ներկայացուցիչներից մեկն էր, և նախագիծը արդեն պատրաստման փուլից հետո բավականին վերանշ մշակման փուլերով է անցել, այդ թվում նաև ազգային ժողովում քննարկումների ընթացքում բավականին վերամշակվել է, և կարծում եմ արդեն վերջնական ինչ-որ տեսքի բերված է։ Կխնդրենք երևի Դավիթ Թումասյանին։ Շնորհակալություն, ես շատ հակիրճ ներկայացնեմ նաև վիճակագրական տվյալներ այս հանցագործությունների մասով, երբ որ մենք նախագիծն էինք պատրաստում, այդ ժամանակ մենք ուսումնասիրեցինք 2007-ից 10 թվականն ընկած այդ ժամանակահատվածում կատարված հանցագործությունները, բայց անգամ ներկադրության վիճակագրություն ուսումնասիրելով մենք տեսնում ենք նույնպես կարևոր։ Օրինակ 2011 թվականին գրանցվել է 71 սեռական հանցագործության դեպք, 2012 թվականին 105 դեպք, 2013 թվականին միայն 6 ամսվա ընթացքում 59 դեպք։ Ընդ որում, եթե զուտ նայենք, թե բռնաբարությունները ինչ մաս են կազմում այդ հանցագործություններից, ապա 2011 թվականին եղել է 15 բռնաբարության դեպք, 2012 թվականին 19 բռնաբարության դեպք, իսկ 2013 թվականի 6 ամսվա ընթացքում 12 բռնաբարության դեպք։ Այսինքն այդ աճիմիտումը ակնհայտ է։ Բացի դրանից պետք է հատուկ ուշադրություն դարձնել, որ սեռական հանցագործությունների մեծ մասը կատարվում է անչափահասների նկատմամբ, քանի որ նրանց նկատմամբ իրականացվում է ոչ միայն բռնաբարություն, այլ նաև 16 տարին չլրացած անձի սեռական հարաբերությունները, անհատակապարող գործողությունները։ Եթե նայենք ըստ մարզերի, թե ինչպիսին է պատկերը Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, կարելի է հստակ նախատեսել հետևյալը։
2012 թվականի դրությամբ մեծ ամասնությունը գրանցվել է Երևան քաղաքում, եղել է 27 սեռական հանցագործության դեպք։ Երկրորդ տեղը Արմավիրի մարզներ 17 դեպք, Արարատի մարզներ 17 դեպքով, երրորդը Արմավիրի մարզը 14 դեպքով, այնուհետև Կոտայքի մարզը 12 դեպք, Լոռին և Սյունիքը 5-րդ դիրքում են ինական դեպքերով, այնուհետև Գեղարքունիքի մարզը 7 դեպքով, Արագածոտնի մարզը 4 դեպքով, Տավուշը 3, Շիրակը 2, Վայոցձորը 1։ Իսկ եթե վերլուծենք 2013 թվականի 6 ամսվա ընթացքում տեղի ունեցած դեպքերը, ապա նույնպես առաջին տեղը ստքանակի Երևանն է, 16 դեպք է եղել, երկրորդ տեղում է Արարատը և Արմավիրը իննական դեպքով, երրորդը դա Արագածոտն է և Կոտայքն է 6-ական դեպքերով, չորրորդը Շիրակը 4 դեպքով, 5-րդը Գեղարքունիքի, Լոռվա, Սյունիքի և Տավուշի մարզերը, որտեղ գրանցվել են 2-ական դեպքեր, և 6-րդը Վայոցձորի մարզը, որտեղ եղել է 1-ական դեպք։ Ընդ որում 2013 թվականի 6 ամսվա կտրվածքով չի գրանցվել որևէ բռնաբարության դեպք Վայոցձորի մարզում, Արմավիրի մարզում, Լոռվա մարզում և Սյունիքի մարզում։ Այսինքն այդ մարզերում եղել են սեռական հանցագործություններ, բայց ոչ բռնաբարություններ։ Ելնելով այս վիճակագրությունից կարելի է հստակ պատկերացում ստանալ, որ ոչ միայն այս հանցագործությունները ունեն միտում ավելանալու, այլ նաև փոփոխվում է նաև մարզերում դեպքը, այսինքն մի մարզ, որը որ նախորդ տարիներից մեկում ունեցել է բավականին ցածր ցուցանիշ, ներկադրությամբ ունի բավականին բարձր ցուցանիշ։ Երևի վիճակագրությունից առայժմ այսն է։ Բան հաճույքն կխնդրեինք ներկայացնել հիմնական կետերը, ինչ փոփոխություններ, ինչ լրացումներ է նախատեսված։ Նախ մինչ դրան անցնել է, ես կուզենայի փոքրինչ ներկայացնել արկա իրավիճակը, որտեղ մեզանում շատ ընդունված հասկացություն կա, մանկապղծություն, բայց որը մեկը շատ հաճախ անգամ չել մեկնաբանում, թե ի վերջո խոսքի ինչի մասին է։ Եվ ցավոք սրտի փորձելով զրուցել իմ գործընկերների հետ, ովքեր իրավաբան չեն, ես փորձեցի հասկանալ, թե ինչպես է հասարակությունը ընկալում այս հանցագործությունների համախումբը, և զգացի, որ շատ սահմանափակ գիտելիքներ ունեմ։ Եվ դրանից ելնելով ես սկզբից ձեզ կներկայացնեմ այն 4 խումբ հանցագործությունները, որոնք ընդգրկված են այս բաժնում։ Առաջինը դրանք բռնի կամ սեռական հարաբերություններ են, կամ սեքսուալ բնույթի այլ գործողություններ։ Խոսքը վերաբերում է առաջին հերթին ֆիզիկական բռնության։ Սա երկու հոդվածներ են, բայց սա մի խումբ։ Երկրորդը դա սեռական հարաբերության կամ սեքսուալ բնույթի այլ գործողությունը հարկադրելն է։ Եթե խոսում ենք հարկադրելու մասին, այստեղ կարող են լինել տարբեր երևույթներ։ Ֆիզիկական բռնության մասին չկա որևէ խոսք, բայց կարող է լինել շանտաժ, կարող է լինել նյութական կախվածությունը օգտագործելը և այլն։ Սա երկրորդ խումբ հանցագործությունների։ Երրորդ խումբը դա սեքսուալ բնույթի գործողություններ կատարելը այն անչափահասի հետ, ավելի ճիշտ 16 տարին չլրացած անձի հետ։ Ասենք ձեզ, որ տարբեր երկրներ ընդհանրապես տարբեր տարիք են սահմանում, այսինքն դա երկրից է կախված, թե որ տարիքից են համարում, որ համաձայնությամբ անձը արդեն պատրաստ է ապրել սեռական կյանքով։ Հայաստանում, ինչպես նաև եվրոպական, հիմնականում բոլոր եվրոպական երկրներում, կամ մեծամասն բոլոր եվրոպական երկրներում, մենք միշտ համարել ենք այդ տարիքը 16 տարեկանը։ Ուրեմն այդ տարիքին չհասած անձի հետ սեռական հարաբերությունը, դա երրորդ խումբ հանցագործությունն է, և չորրորդ խումբը դա անառակաբարող գործողություններն են։ Եթե ասած այս հասկացությունը ամենասխալ մեկնաբանվողն է մեր հասարակությունում, և դարձյալ հարցումները տարբեր անձանց ցույց են տալիս, որ դրա բովանդակային մասը անձինք չեն գիտակցում։ Ես ինչու՞ մանրամասն կանգ առա այդ խմբերի վրա, որովհետև ձեզ պետք է բացատրեմ այն տրամաբանությունը, ինչից ելնելով մենք կատարեցինք այն փոփոխությունները, որ կատարեցինք։ Ինչպես տեսնում եք, սահմանագիծը շատ հստակ է, բռնաբարություն, օրինակ բռնի գործողություններ, բայց բացի դրանից կան երկու այլ հանցագործություններ դրա հետ կապված, մեկը դա հարկադրելն է, իսկ մյուսը կամովին սեռական հարաբերություններ ունենալը։ Եվ շատ հաճախ դեպքերը քննության փուլում հայտնվում էին մի հոդվածից մյուս հոդվածի տիրույթում, պատիժները իապես տարբերվում են։ Եվ մեր առաջին խնդիրը հետևյալն էր, հատկապես մանկահասակների հետ կապված, փորձել ստեղծել պատժողական այնպիսի մի համակարգ,
որպեսի թե նվազեցրեն կոռուպցիոն ռիսկերը եւ թե անձստանա արժանի պատիժ նման դեպքերի համար։ Եվ ես կսկսեմ առավել մեր մոտվածնից, օրինակ սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելը։ Այս հոդվածում ընդհանրապես խոսք չի գնում տարիքի մասին։ Այսինքն ընդհանրապես որևէ անձի, չափահաս անձի, 30 տարեկան կնոջը կամ տղամարդուն հարկադրելը պատժվում է այս հոդվածով, եւ դրա համար այս հոդվածը նախատեսում է նաեւ տուգանք որպես պատիժ եւ այլն։ Շատ հաճախ այս հոդվածը վերաբերում է նաեւ այն դեպքերին, երբ գործատուները նյութական կախվածությունը օգտագործելով աշխատողներին նրանց հարկադրում են սեքսուալ որևէ բնույթի գործողություն կատարելուն կամ սեռական հարաբերություն։ Մենք համարեցինք, որ սա շատ լուրջ կոռուպցիոն ռիսկ է պարունակում։ Ես այս հոդվածի օրինակի վրա եմ բացատրելու, բայց հետո նաև կասեմ, թե այն ինչ փոփոխություններ մենք կատարեցինք։ Եվ ինչ արեցինք մենք։ Մենք նախատեսեցինք այս հոդվածում երկրորդ մաս։ Եվ երկրորդ մասը վերաբերում էր ակնհայտ 16 տարին չլրացած անձին սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելը կամ սեռական հարաբերության հարկադրելը։ Եվ պատիժը այս անգամ արդեն արեցինք նույնքան խիստ, ինչ բռնաբարություն հոդվածում։ Վերադառնալով մեկ այլ օրինակի, դարձյալ խոսքը երբ վերաբերում է ընդհանրապես կամովին, չկա ոչ հարկադրանք շանտաժի ձևով, ոչ նյութական կախվածություն, ոչ ֆիզիկական բռնություն, բայց կան կամովին կահամաձայնություն սեքսուալ հարաբերություններ։ Ես ձեզ պատմեցի, որ դա երրորդ խումբ հանցագործությունն է, երբ անձը 16 տարեկան անձը չի լրացել 16 տարեկան։ Այս դեպքում ևս շատ հաճախ հաշվի առնելով պատժի առանձնահատկությունը, որ այս պատիժը համապատասխան մեղմ է, խոսքը գնում է կամովիության մասին, շատ հաճախ գայթակղություն է առաջանում նաև փաստաբաններին, պաշտպանների մոտ, փորձել շեղել քննությունը այդ ուղղությամբ, ցույց տալով, որ տվյալ դեպքում որևէ բռնություն եւ որևէ հարկադրանք տեղի չունեցել։ Եվ այստեղ ևս մենք կատարեցինք կարևոր փոփոխություններ։ Մենք նախատեսեցինք որակյալ որոշակի հատկանիշներ եւ շատ ավելի խիստ պատիժներ, մասնավորապես մենք առանձնացրեցինք խմբերը 14 տարեկանը մինչեւ, մենք առանձնացրեցինք նաեւ որպես հանցագործություն կատարող անձի տարիքի առումով առանձնահատկություն 21 տարին լրացած անձի կողմից կատարելը, բարբերականությունը եւ առանձին խումբ, երբ խոսքը վերաբերում է այն անձին, ում վստահված է երեխայի դաստիարակությունը, լինի դա ծնող կամ լինի դա դաստիարակ։ Եվ այս երկու որակյալ հատկանիշների դեպքում մենք կտրուկ խստացրեցինք պատիժները։ Իսկ կարող եմ բավականին երկար խոսել, որտեղ յուրաքանչյուր փոփոխություն պարունակում է բավականին մեծ դրամաբանություն, բայց թերևս մի կարևոր հարց, որի մասին կուզենայի խոսել, դա անառակաբարու գործողություններ հանցակազմը։ Հանցակազմը, որը ըստիս այսօր դարձել է շատ տարածված, հանցագործություն, որը այսօր շատ տարածված է, բայց որի մասին շատ քիչ հայտարարություններ են լինում իրավապահ մարմիններում։ Եվ ինչեր սենց հատկապես մտահոգում, որտեղ համացանցը, ինտերնետը մտել է արդեն գրեթե յուրաքանչյուր ընտանիքի տուն։ Եվ միշտ չէ, որ ծնողը կարողանում է վերահսկել, թե իր երեխան ինչ է կատարում ինտերնետում։ Ի վերջո երեխան է, համակարգիչ է եւ արտաքին աշխարհը։ Եվ շատ հաճախ անառակաբարո գործողությունները, որոնք լինում են նաև ոչ միայն ֆիզիկական, այլ լինում են ինտելեկտուալ, զրույցներ վարելը համապատասխան թեմաներով, որպիսի երեխայի մոտ անառողջ սեռական հետաքրքրություն առաջանա եւ այլն, այդ ամենը ևս անառակաբարո գործողություն է, ինտերնետով շատ հաճախ է տեղի ունենում, եւ դրա համար մենք նախատեսեցինք հատուկ որակյալ հատկանիշ, որակյալ հանցակազմ անառակաբարո գործողությունները համացանցի միջոցով կամ էլեկտրոնային, ավելի ճիշտ գրիտ իրավական տերմինաբանությամբ, էլեկտրոնային հաղորդակցության միջոցներով, միջոցների օգտագործմամբ կատարելը։ Իհարկե փոփոխությունները շատ ավելի շատ են, բայց ես ուզեցա ձեզ ցույց տալ այն դրամաբանությունը, որով մենք առաջնորդվում ենք, երբ այս նախագիծը պատրաստում ենք ազգային ժողովին վերջնական տեսքով ներկայացնելու համար։ Շնորհակալություն։ Հնարավորություն տանք հարցերի։ Ես կներկայանաք մյուս ընդհանուր գործակալություն, ապրոցիդեմ, բարձրագույն
Նշվեց արդեն Նուբարաշենի թիվ 11 հատուկ դպրոցի դեպքը, երբ նշվեց պատիժը, որ 2 տարի էր, եւ կար այստեղ մի այլ խնդիր նույնպես, որ երևի կխնդրեի հիմա, որ Դավիթ Թումասյանը մի փոքր մեկնաբաներ, վաղեմության ժամկետի հարց նաեւ կար, բացի պատիժների մեղմությունից, որի վրա նույնպես փոփոխություններ են որոշակի առաջարկվել. Ես ներկայացնեմ այդ հանգամանքը, խնդիրը ինչումն է, որ չնայած վիճակագրությունը ներկայացվեց, բայց թվերը հաստատ չեն համապատասխանում իրականությանը, ինչու, որովհետև սա լատենտային հանցագործություն է, որը թաքցնում են, որպեսզի այդ տեղեկատվությունը չբարձրաձայնվի, ավելին, քանի որ հանցագործությունների մի մասը հանդիսանում են ոչ մեծ կամ միջին ծանրության հանցագործություններ, վաղեմության ժամկետները բավականին փոքր են, և ակամա ստացվում է, երբ որ իրավապահ մարմինները իմանում են այդ դեպքերի մասին, անձին քրեական պատասխանատվության ենթարկել դառնում է անհնարին այն պարզ պատճառով, որ արդեն անցել են քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետները։ Ինչի հետ կապված այս նախագծով նաև փոփոխություն է իրականացվելու, նախատեսելով, որ սեռական հանցագործությունների պարագայում, ինչպես նաև երեխայի տրաֆիկինգի կամ խնամքը ստանձնելու նպատակով երեխայի արգի և նույն նպատակով վաճառքի պարագայում, վաղեմության ժամկետները սկսեն ընթանալ տուժողի 18 տարեկանը լրանալուց հետո։ Այսինքն, երբ որ երեխան արդեն կդառնա չափահաս և ինքը ինքնուրույն կկարողանա որոշել, ողոքարկել, ներկայացնել այդ տվյալները և կարողանա պաշտպանվել։ Հակառակ դեպքում ինչ էր տեղի ունենում, 15 տարեկանում երեխան ենթարկվում էր անառակաբարո գործողությունների, այնուհետև 2 տարի անց վաղեմության ժամկետները ավարտվում էին, ոչ մեկ չէր ողոքում և դեպքի մասին արդեն բարձրաձայնելը դառնում էր անիմաստ։ Ավելին, այդ դեպքում հենց նմանատիպ իրավիճակներ էին եղել։ Եղել են նաև այդ դպրոցի շրջանավարտներ, որոնց նկատմամբ ժամանակին իրականացվել էին այդպիսի գործողություններ, բայց նրանք արդեն լինելով բավականին տարիքով մեծ անձինք, վաղեմությունը լրացել էր և այդ բոլոր անձինք որպես ուժող չէին ներգրավել այդ քրեական գործի շրջանակներում։ Ուսուցչի կողմից էր աշակերտների նկատմամբ իրականացվող, աղջիկ աշակերտների հետ կապված ինքը կատարում էր անառակաբարո գործողություններ։ Սա նշանակում է, որ որևէ մեկին իր կամքին հակառակ չի կարելի հարկադրել, ունենալ սեռական կյանք այս կամ այն անձի հետ։ Սեռական ընձեռմխելիությունը հենց դա է։ Ես դրանով պայմանավորված ներկայացրեցի ձեր իրականում հանցակազմերը տարբեր, որովհետև ուղղակի տալ սահմանում գիտական, ես կարող եմ ավելի գիտական սահմանում իհարկե տալ, բայց կարծում եմ դա բավարար չէ։ Իրականում մենք պետք է պարզաբանենք այն 4 խումբ հանցագործությունները, որոնք ես թվարկեցի։ Առաջինը, հատկապես մանկահասակների հետ կապված, նա հստակեցնում է հանցակազմերը, համապատասխան առումով խստացնում քրեական պատասխանատվությունը, նվազեցնում է կոռուպցիոն ռիսկերը, որ կարող էին տեղի ունենալ քնչական մարմիններում, և լրացուցիչ միջոցներ է նախատեսում պաշտպանելու նաև ոչ միայն մանկահասակների, նաև այլ անձանց հետ կապված սեռական ազատության և սեռական անձեռմխելիության իրավունքները։ Դեպքին ես ծանոթ եմ, Դավիթը ասի, որ դեպքին ես ծանոթ չեմ, նման դեպքերում հստակություն է պետք։ Ես ծանոթ եմ այդ դեպքին, և չնայած դուք անվանում եք դա բռնաբարություն, այնտեղ բռնաբարություն տեղի չի ունեցել, 13 տարի աղջիկը ինքը կամողին է ունեցել սեռական հարաբերություն, ինչից ելնելով արարքը որակվել է 141 հոդվածը։ Այսինքն, այստեղ հենց գալիս այն խնդիրը, ինչպես պան Հարությունյանի կոմից ներկայացվեց, որ խառնում են հանցակազմերը։
Ես մի փոքր ավելացնեմ 138 եւ 141, այսինքն բռնաբարության եւ 16 տարին չլրացած անձեռական հարաբերությունների տարբերությունը։ Խնդիրը կայանում է հետեւյալում, որ այն դեպքում, երբ որ մանկահասակ երեխայի նկատմամբ է կատարվում այս հանցագործությունը, նշանակում է դատահոգեբանական փորձաքննություն։ Եվ այդ հոգեբաններին տրվում է հետեւյալ հարցը. արդյոք երեխան գիտակցել է սեռական հարաբերությունը, գիտակցել է այդ հարաբերության բովանդակությունը եւ դրա սոցիալական հետեւանքները։ Կախված այդ փորձաքննության արդյունքից նոր որոշվում է, այդ երեխան եղել է անօգնական վիճակում, այսինքն արարքը պետք է որակել որպես բռնաբարություն, թե երեխան անօգնական վիճակում չի եղել եւ արարքը պետք է որակել որպես 16 տարին չլրացած անձի հետ կատարված սեռական հարաբերություն։ Ըստ նախագծի մենք նախատեսել ենք, որ միջև 12 տարեկան երեխաները իրենք միանշանակ համարվելու են անօգնական վիճակում գտնվող անձի։ Եվ 12-ից բարձր անձանց պարագայում նոր կնշանակվի փորձաքննություն նրանց անօգնական վիճակը որոշելու համար։ Այդ դեպքը, որը որ դուք մատնանշեցիք, այնտեղ իրավիճակը եղել է հետևյալը, որ սոցցանցերով ծանոթացած մի աղջկա հետ, որը 13 տարեկան էր, մի անց նրա ընկերների հետ, ընդ որում ընկերն է եղել ոստիկանության աշխատակից, նրանք գնացել էին տաք ջուր, որտեղ եւ տեղի է ունեցել այդ երեք ընկերներից երկուսի հետ սեռական հարաբերությունները։ Ընդ որում այդ ճանապարհային ոստիկանը ինքն է գնացել ոստիկանության ստորաբաժանում եւ ներկայացրել այդ դեպքի մասին, այսինքն սկիզբ գնացել է այդ մասով, թե որտեղից է տեղեկատվությունը գնացել, որ ինքը չի ընդունում, ինքը հենց այդ ընդունել է իր մեղքը, որի շրջանակներում դա իրականացվեց։ Իսկ այն հանգամանքը, որ տուժողը չի բողոքում կամ տուժողի ներկայացուցիչը չի բողոքում, դա որևէ ական նշանակություն չունի, այսինքն տվյալ պարագայում արդեն հարուցվել է քրեական գործ, որը և քնվում է հատուկ քնչական ծառայության քննիչների կողմից։ Այնուամենայնիվ ես այստեղ մի կարևոր լրացում ունեմ անելու։ Այսօր այդ հոդվածը, գործող հոդվածը նախատեսում է առավելագույնը, եթե խոսքը վերաբերում է կամովի հարաբերություններին, առավելագույնը 2 տարվա ազատազրկում։ Մեր առաջարկությունը հետևյալն է։ Կոնկրետ այդ դեպքում, եթե անձը 14 տարին չլրացած անձ է, ապա պատիժը կլինի 5-12 տարի ազատազրկում։ Տարբերությունը կարծում եմ նկատեցիք, անգամ եթե դա տեղի ունեցել կամ ոչ կամովին դարձյալ, ես դրա համար սկիզբը պատում էի, կա ֆիզիկական բռնություն, կա հարկադրանք, կախված թե ինչի մասին է խոսքը գնում։ Պետք է օրենքը ընդերցեմ, եկեք քեզ ձեզ պատճենը կտամ օրենքի, կամ լինքը դուք ընդդեղից կարտագրեք այդ ամենը, չէ՞ լավ։ Միկրոֆոնը կփոխանցեք։ Առաջին հարցը քրեական ինստիտուտի նոր նախագծին նշանակում է, որը կարող է ծիծել աշխատանքի ամենատեղի ժամանակակից ներդրումներից մեկը։ Ուզում եմ հասկանալ պաշտպանական քաղաքականությունը, ինչպես է կոնկրետ դերերով տարիքային առանձնահատկությունները։ Երկրորդ հարցը ավելի քիչ տեսանալի է, բայց այնուամենայնիվ ֆիքսի պատիժը արդյոք կատարում է կանխարգելի ֆունկցիան, թե այստեղ պետք է շատ այն ներդրումներից։ Բայց եթե խոսքը վերաբերում է նոր քրեական օրենսգրքի պատժողական քաղաքականությանը, ես կարծում եմ դրա մասին վաղ է խոսելը, որովհետև սկզբից կներկայացվի հայեցակարգը եւ պարզ կդառնա ինչպիսի մոտեցում է որդեգրում նոր քրեական օրենսգրքը մշակող խումբը։ Այն մոտեցումը, որ մենք այստեղ ենք արտացոլել, սա նոր հեղափոխություն չէ, սա հստակեցում է։ Սա հստակեցում է, որ պարանջատում է դժողների ըստ խմբերի համատություն արված տարբեր հարցակազմերի, գնահատված են կոռուպցիոն ռիսկերը եւ այդ ամենից ելնելով մենք փորձում ենք նախատեսել համապատասխան պատիժները։ Ինչ վերաբերում է պատժի խստությանը, դուք շատ ճիշտ եք ասում, միշտ չէ, որ պատժի խստությունը ուղղակիորեն ազդում է նման հանցագործությունների թվի նվազման վրա, կրճատման վրա։ Անգամ հայտնի են հետազոտություններ, երբ որոշ դեպքերում մահապատիժ նախատեսելը ավելի վատ հետևանք էր ունենում, երբ դժողներին ուղղակի սպանում էին, որպեսզի ցուցմունք չտա։ Հանցագործության ավարտին դժողներին սպանում էին։ Այնպես որ սա ուղղակի կապ չէ։ Եվ պատժաչափերը պետք է փոխվեն միմիայն, երբ կա ակնհայտ անհրաժեշտություն, որը բխում է կյանքով թելադրած հանգամանքներից։ Այսինքն, բոլոր այն անձին, ովքեր գործնական առումով շփվում են ոլորտի հետ, նրանք բարձրաձայնում են խնդիրները։
որից հետո խնդիրները առանձնանատուկ ուսումնասիրվում են եւ դարձյալ զուտ էմպիրիկ փորձից ելնելով նշանակվում են համապատասխան պատիժները հաշվի առնելով տարբեր իրավիճակներ գիտականորեն հիմնավորված մեթոդոլոգիա որը հնարավորություն ընձեռի ճշգրիտ գիտական մեթոդներով պարզել որ այս հանցագործության այս ինչ առանձնանատուկ դեպքի անհրաժեշտ է այսպես այսքանից այսքան պատիժ սահմանել ուղղակի գոյություն չունի սա հիմնված է մարդկային փորձի էմպիրիկ փորձի վրա ինձ հայտնի շատ լավ դուք ճիշտ կլինի այդ փաստացի տվյալները ներկայացնեք որովհետև շատ դժվար է խոսել մի բանի մասին որ իր մասին ես տեղեկություններ չունեմ ես ձեզ կարող եմ ասել որտեղ է ես տեսնում կոռուպցիոն ռիսկը բայց ես համաձայն չեմ որ կա հայտարարություն եւ ֆինանսական խնդիրներով հայտարարությունը հանգարճ չկա կոռուպցիոն ռիսկը տեղի ունենում այն ժամանակ երբ հնարավոր է կամովին ոչ կամովին հատված այդ անցումը առաջացում է շատ լուրջ փոփոխություն պատժի երբ եթե դա լիներ հարկադրանք պատիժը կլիներ ենթադրենք 8 տարի իսկ համաձայնության դեպքում պատիժը կլիներ 2 տարի եւ այդ դեպքում հատկապես անչափահասի հետ կապված կա գայթակղություն փորձելու համոզել ներշնչել անչափահասին որ դա եղել է կամովի Այդտեղ ես տեսնում եմ լուրջ կոռուպցիոն ռիսկ այդ այն ռիսկներ, որը ազանգեց առաջին անգամ Տաթևիկը, Դավիթը եւ մենք հատուկ դրա վրա ենք աշխատել նվազեցնելու այդ ռիսկը։ Իմ կարծիքով այս նախագիծը երբ ունստանա օրենքի ուժ, նման կոռուպցիայի հիմքը կվերանա ուղղակի։ Որտեղ անիմաստ կլինի տեղափոխել այս հոդվածից մեկ այլ հոդված, որտեղ պատիժները հատկապես մանկահասակների հետ կապված նույն խստությանը մեկ այլ օրինակ, մինչև 12 տարեկանը։ Այո, հոգեբան, հոգեբանական փորձակնություն, դատահոգեբանական փորձակնություն եւ այլն։ Այնուամենայնիվ, շատ ոշտ դիրքորոշում ենք որթեգրել եւ համարում ենք շատ ճիշտ ենք արել։ Անկախ ամենից, մինչև 12 տարեկան անձի հետ որևէ սեռական հարաբերությունը, որևէ սեքսուալ բնույթի գործողությունը նախատեսվելու է պատիժ բռնաբարության կամ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ կատարելու համար հոդվածներով որտեղ մենք համարելու ենք որ դժողը գտնվում է անօգնական վիճակում որը փորձակնության կարիք այլևս չկա Ես կցանկանայի մի լրացում անել ներողություն կոնկրետ ձեր տրված հարցի վերաբերյալ։ Ճիշտ ասած, ինձ թվում է մի փոքր չափազանցված ակաշարման բանը, որտեղ իրականում մենք հիմա հետևում ենք մի քանի դեպքերի անչափահասների նկատմամբ տարբեր մարզերում, այդ թվում նաև Դավիթի նշած Սևանի դեպքին էլ, եւ այստեղ մի հետաքրքիր բան կա, որ նույնիսկ մեզ, եթե մենք մի քանի օր ամեն օր չենք զանգարում իրենց թվում է, որ արդեն հնարավոր է, որ մեր կազմակերպությունն էլ այն ինչ որ գնացա ինչ որ այլ ուղությամբ մի փոքր մարդիկ ավելի շատ վախեցած են հիմա այս ինֆորմացիայից, նաև ոնց որ սխալ ինֆորմացիայի տարածումներից, հա, բոլորին թվում է, որ բոլորը կարող են կաշառել եւ բոլորը ենթակա են կաշառման ոնց որ ճանապարհով ինչ որ բաներ անել, հա, այս դեպքում պետքա մի փոքր շատ ավելի զգուշ լինել։ Ու ինձ թվում է, որ սեռական բռնության դեպքերում հատկապես անչափահասների մեկ այլ խնդիր կա, որ ուղղակի լուսաբանման հետ կապված, հա, շատ ծնողներ իրենք նախընտրում են երեխայի կատարված սեռական ցան մասին չխոսել, ինչ որ պատկերացումներով լավ ապագայի հետ կապված, եւ այստեղ այն ծնողները, որոնց դեպքում օրինակ հենց նույն Սեմանի դեպքում, որ բացահայտվել էր, չգիտեմ, եթե ուշադիր հետևել եք, բավականին սխալ ինֆորմացիա է հայտնվել մամուլում, կապված օրինակ երեխայի իբր հղիության հետ եւ ինչ որ այլ տարբեր ինֆորմացիաներ, որ բավականին գիտեք օգնում է այդ կաշառման ոնց որ վախը ուժեղացնել մարդկանց մեջ, հա, երբ որ իրենք տեսնում են, որ իրենք չեն կարողանում պայքարել, իրենց բոլոր կողմերից ճնշում են այդ թվում նաեւ լրատվամիջոցները բավականին սխալ ինֆորմացիա տարածելով մարդիկ սկսում են արդեն իրենց մեջ ինչ որ ետ կանգնել։ Շատերը օրինակ շատ ծնողներ ետ են կանգնում իրենք ինքնուրույն, մտածելով որ ոչ մի արդյունքի երևի չեն հասնի, եթե դե բոլորը իրենց դեմ են, ուրեմն ինչ որ մեկն է երևի կաշառվել էր, ու դա բավականին խանգարում է ինձ թվում է հատկապես անչափահասների նկատմամբ գործերի բացահայտմանը։ Մասին է մասնավորապես խոսքը
հասկանունը քրեակատարողական հիմնարկում կատարված հարաբերությունը եւս այդ հոդված եւս ասում է հստացվում է պատիժը կամ ասում ենք հրի կնոջ նկատմամբ եւ այլ Նայեք, նոր հանցակազմեր իհարկե չեն սահմանվել, բայց որակյալ հանցակազմեր են սահմանվել։ Այսինքն հայտնի է բռնաբարությունը որպես առանձին հանցագործության տեսակ։ Որակյալ տեսակներն են կային, բայց մենք ընդլայնել ենք։ Մենք առաջարկել ենք որոշ հոդվածներում նաև մի քանի գրադացիա որակյալ կազմերը, որոնք պատժվում են ընդհանրենք 4-ից 10 տարի, որոնք պատժվում են ընդհանրենք մինչև 12 տարի եւ այլն։ Իսկ կետ առ կետ գնալը չեմ կարծում հիմա նպատակահարմար է, որովհետև բավականին շատ են կետերը, բայց ես թերևս ամենակարևորները նշեցի, բայց եթե ձեզ օրինակ կոնկրետ հետաքրքրում է բռնաբարությունը, ապա նախատեսվել է երկրորդ մասում, որը նախատեսում է 4-ից 10 տարի ազատազրկում, մի շարք նոր ուղղելու որակյալ հանցակազմեր, ակնհայտ հղի կնոջ նկատմամբ կատարելը։ Զենքի կամ որպես զենք օգտագործող այլ առարկայի գործադրման կամ դա գործադրելու սպառնալիքով կամ ուղիղ հիմնարկում կալանավորվածային կամ ձերբակալվածային պահելու վայրում կամ զորամասերում կամ բժշկական հաստատություններում եւ այլն կատարելը։ Մենք նախատեսում ենք նաեւ առանձին երրորդ մաս, որտեղ նախատեսում ենք նոր տեսակ երեխայի նկատմամբ կատարել այն անձի կողմից, ում վրա դրված է նրա դաստիարակության կամ խնամքի պարտականությունը։ Այսինքն, ինչպես տեսնում եք, սկզբունքորեն նոր հանցակազմեր չեն, բայց որակյալ հատկանիշները նախատեսել ենք եւ բավականին լուրջ են լայնել։ Եթե ինչ-որ 2007-ին Երևանի դպրոցներից մեկում կան եղած բռնաբարություն, բայց հետագայում 10-15 տական բռնաբարը Հայաստանի առաջիկա, բայց հետագայում ամուսնացան Երկրորդ սահմանում։ Երկրորդ, որտեղ հանցագործությունը տեղի ունեցել։ Այլ բան է, որ պատիժը նշանակելուց իհարկե դատարանը հաշվի առնում բոլոր հանգամանքները, բայց հանցագործությունը տեղի ունեցել եւ պատիժ սահմանում։ Մի հարց էլ ես կուզեի մի քիչ խոսենք Պաստորեն ամուսնությունը մեր, այսինքն եթե ամուսնական զույգ է, ԶԱԿՍ-ում գրանցված է, պատիժ չի սահմանվում։ Սահմանվում է։ Որտեղ բռնաբարությունը ամենից կապ չունի։ Բռնաբարության մասին չի խոսքը։ Սեռական բնույթի գործողություններ։ Մենք գիտենք, որ մեր երկրում ապրում բռնի, սկզբում բռնի է լինում, հետո վերածվում է, որ բռնի չէ։ Ամենակարևոր պահը, եթե բռնի էական չէ, ԶԱԿՍ-ում գրանցված է ամուսնությունը, թե ոչ, իսկ եթե բռնի չէ, կամավոր է, շատ նորմալ է, հասկանցես։ Անկախ նրանից, ԶԱԿՍ-ում գրանցված են հարաբերությունները, թե ոչ։ Հասկանալի է, բայց երբեմն բռնի է լինում, ես խոսում եմ ինչ-ի՞ն ասած մինչև վերջ նախադասությունը չավարտեցի, փորձեցին ազգային փոքրամասնությունների մասին էի խոսում, որոնք շատ լավ գիտենք, որ իրենց աղջիկներին ավանդույթից եկավ ծամուսնացնում են շատ վաղ հասակում։ Մեզ մոտ ընտանեկան օրենսգրքով 17 տարին է թույլատրվում աղջիկա համար որպես ամուսնական տարի, այսինքն ԶԱԿՍ-ում իրենք կարող են գրանցվել միայն այդ ժամանակ։ Եթե հաշվի առնենք նաև վաղեմության ժամկետի հաշվարկի խնդիրը, այսինքն ինչ որ մի փուլի ստացվում է, որ այդ աղջիկը կարող է շատ հետագայում գնալ եւ բողոքել, ասել որ եղել է բռնի սեռական հարաբերություն, հետո նոր էսպես եղել, ուզում եմ հասկանալ ազգային փոքրամասնություններին հաշվի առել ենք այս փոփոխությունները լրացումներն անելիս։ Նախասեմ, որ իրականում ամուսնության տարիքը 18 տարեկան է, մեզ նախկինում կար տարբերություն, բայց հիմա այդ տարբերությունը վերացվում է։ Կան դեպքեր, որ նախատեսվում են բացառություններ, բացառությունները բնականաբար ծնող բնականաբար պետք է ԶԱԿՍ-ի նույն աշխատողը համոզվի, որ այս ամեն ինչը տեղի ունենում կամուղին։ Երկրորդը անհրաժեշտ է ծնողների համաձայնությունը եւ այլն։ Այսինքն բավականին շատ պաշտպանիչ շերտեր այնտեղ կա։ Եվ բնականաբար այն դեպքերը, որտեղ օրենսգիրքը նախատեսում է ամուսնություն, եւ եթե չխոսքը չի գնում բռնության մասին, ապա չկա հանցակազմ։ Իսկ անկախ ամուսնությունից եւ անկախ ազգային փոքրամասնության պատկանելությունից, եթե կա բռնություն, առկա է հանցակազմ։ Ես մի փոքր լրացում անեմ այդ հարցին։ Նաեւ երբ որ խոսում ես սեռական անձեռնմխելիության մասին, դա 16 տարեկան է, այսինքն մինչև 16 տարեկան անձի հետ սեռական հարաբերություն ունենալը արգելված է, անկախ քաղաքացիությունից, ազգային պատկանելիությունից կամ այլ հանգամանքներից։ Եթե դա օրենքով ամրագրված է, օրենքը բոլորի համար է։ Երկրորդ հանգամանքը, որ դուք ասցիք, տուժողի այդ նրա կին լինելու հանգամանքը,
ուժողի սոցիալական կարգավիճակը որևէ նշանակություն չունի։ Բռնաբարության կամ սեքսուալ բնույթի բռնի դեպքեր կարող են իրականացվել եւ ամուսնական հարաբերությունների մեջ գտնվող կնոջ նկատմամբ եւ մարմնավաճառի նկատմամբ եւ ցանկացած անձի նկատմամբ ով ենթարկվել է բռնության։ Իսկ այն հանգամանքը, որը որ վերաբերվում է, եթե սկզբից իրականացվում է բռնի այնուհետև համաձայնության, այդ բռնի հանգամանքը արդեն ինքը որակվում է որպես հանցագործություն, հաջորդ համաձայնության առկայության դեպքում սեռական հարաբերությունները, եթե պարունակում են 16 տարի ինչը լրացած անձի հետ սեռական հարաբերություններ, արդեն լրացուցիչ որակվում են այդ հոդվածը։ Ցավոք սրտի մենք այդպիսի դեպքեր նույնպես ունեցել ենք պրակտիկայում, երբ որ բավականին տարիքով մեծ անձնավորությունը սկզբից բռնի սեռական հարաբերություն է ունեցել 14 տարեկան աղջկա հետ, այնուհետև ասելով, որ եթե դու չես ուզում, որ ես այդ տեղեկատվությունը տարածեմ եւ ծնողները դիմանան դրա մասին, դու դա իրականացնես պարբերաբար։ Եվ ինքը դատապարտվեց եւ 138 հոդվածով եւ 141 հոդվածով, որտեղ նրա մոտ արկա էր այդ հանցագործությունների համախտությունը։ Եթե խոսքը գնում է ԱՊՀ երկրների մասով, մեր մոտ այդքան էլ բարձր չէ ցուցանիշը, անգամ եթե վերահաշվարկը իրականացնենք ազգաբնակչության 10,000 կամ 100,000 թվականակի առումով, մասնավորապես Ռուսաստանը, Ուկրաինան, այդ պետություններում դա առավել տարածված է։ Միջինասիական երկրներից Ուզբեկստանը, Թաջիկստանը, իրանք հատուկ խոցել էին, ինչը որովհետև այնտեղ բավականին վիճակը ծանր է եւ շատ դեպքերը անգամ չեն էլ գրանցվում, որովհետև զուտ ազգային առանձնահատկություններից ելնելով։ Իսկ եթե վերցնենք մեր իրավիճակը, բարձր չէ, բայց տվյալ դեպքում, քանի որ մենք ունենք երեխաների, մասնավորապես երեխաների իրավունքների պաշտպանության հարց, անգամ մեկ դեպքի առկայությունը ինքը արդեն ազդանշան է, որից ելնելով պետք է կատարել գործողություն։ Ես ցավոք պետք է նշեմ, որ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովը ժամանակին մի զեկույց էր պատրաստել, որի ուսումնասիրության շրջանակներում եկել էին համոզման, որ այս հանցագործությունների տոկոսը շատ բարձր է և որոշ երկրներում հասնում է մինչև 90%, ինչը իհարկե շատ լուրջ է։ Եվ ես ուզում եմ նաև դուք հատուկ ուշադրություն դարձնեք էլեկտրոնային հաղորդակցության ցանցերի տարածումը։ Այդ ցանցերը այն աստիճան են հիմա ներթափանցում յուրաքանչյուրի կյանք, էժանանում են, այսինքն անգամ սոցիալապես անապահով ընտանիքներն են շատ հաճախ իրենց հնարավորություն ունենում են հնարավորություն օգտվելու ինտերնետից, որ այս մասով կտրուկ աճ է գրանցված, ընդ որում շատ երկրներ են դրա մասին խոսում, աճը ոչ թե մի քանի անգամ է, այլ հատկապես երբ խոսքը վերաբերում է հանարակաբարո գործողությունների, ինտելեկտուալ հանարակաբարո գործողություններին, աճը տասնյակ անգամ է իրական աճը։ Սա, կարծում եմ, մեզ ևս պետք է մտահոգի, ինտերնետը սա այն է, ինչ սահման չունի և էական չէ, դա Ուզբեկիստանն է, Ռուսաստանն է, թե Հայաստանն է։ Մի հարց ևս։ Իհարկե ուղղակիորեն առնչություն չունի այն հարցին, որ մենք ենք քննարկում, որտեղ դատական սխալները լինում են բոլոր հանցագործությունների հետ կապված կամ որպես կանոն բոլոր հանցագործությունների հետ կապված, հատկապես ծանր, առանձնապես ծանր դեպքերում դրանք իհարկե շատ ցավալի են։ Ասեմ ձեզ, որ դատական սխալից կարծում եմ երաշխավորված չէ որևէ մի երկիր։ Եթե դու, ես գոնե ուսումնասիրել եմ առանձնապես ծանր հանցագործությունների հետ կապված դատական սխալները ԱՄՆ-ում, եվ ձեզ ասեմ, որ թվերը սոսկալի են։
ես համարում եմ, որ դա ավելի շատ նաև կրթության մաս պետք է լինի դատական կորպուսի, որինակ պարզվում է, որ դուժողները հատուկ պետք են սկզբից փորձականության ենթարկվեն, որպեսզի պարզ դառնա արդյոք նրանք ընկալել են, իսկապես ընկալել են հանցագործի դեմքը եւ այլն, որտեղ շատ հաճախ, երբ նրանք տեսնում են ինչ որ մարդկանց դեմքեր, նմանեցում են կամաց-կամաց նրանց մոտ ենթագիտակցորեն եւ կամ գիտական հետազոտություններ արտել, ենթագիտակցորեն ծախում է գայթակղություն ավելին նկարագրել այդ մարդուն, ոչ թե իրական հանցագործին, նրանք դա չեն գիտակցում։ Այսինքն դատական սխալը դա առանձին լուրջ խնդիր է, որի դեմ պետք է պայքարել, դրա մեջ մտնում են եւ գիտական հետազոտություններ, եւ կրթություն, եւ լրացուցիչ հնարավորություններ, լրացուցիչ փորձակնությունների ապահովում, այս ամենը պետք է դառնա նաեւ ուսուցման, դատական կորպուսի ուսուցման հիմք, քննչական ապարատի ուսուցման հիմք, բայց սա այս քննարկման թեմայից իհարկե դուրս է։ Պարոն Հարությունյան, ամփոփելով հասկանանք նախագիծը հիմա ինչ փուլում է, ունենք գնում ինչ ենք նախատեսում։ Նախագիծը ընդունվել է առաջին ընթերցումը, ես կարծում եմ, որ մոտակա 2 ամիսների ընթացքում նախագիծը կընդունվի նաև ամբողջությամբ, վստահ եմ դրանում, որովհետև ազգային ժողովը միաձայն քվեարկեց կողմ այս նախագծին, սակայն մենք դեռևս տեսնում ենք որոշակի անելիքներ այս նախագծի կատարելագործման ուղղությամբ, թերևս երբ պատրաստենք դրա մասին խոսենք։ Այսինքն լրացումներ կլինեն։ Լրացումներ կարծում եմ կլինեն նախագծի։ Մինչև երկրորդ ընթերցումը։ Այո։ Եղավ, շնորհակալություն։ Մեդիա կենտրոնում քննարկեցինք քրեական օրենսգրքի 18-րդ գլխի սեռական անձեռնմխելիության եւ սեռական ազատության դեմ ուղղված հանցագործությունները հոդվածներում փոփոխությունների եւ լրացումների նախագիծը։ Իմ հյուրերն էին Տաթևիկ Աղաբեկյանը կանանց ռեսուրսային կենտրոնից, Դավիթ Թումասյանը ԵԱՀԿ փորձագետ, փաստաբան իրավաբանական դիտությունների տեխնացու եւ ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Դավիթ Հարությունյանը։ Մեր քննարկումն ուղիղ հեռարձակվում էր Ամեկ Պլյուսի ինտերնետային եթերում, ես Աղավնի Ռազարյանն էի հաջողություն։